Մարի ու խաղ երեկո բոլորիս երկիրն այսօրի գլխավոր թողարկման ժամն է, ես իվ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Նախ անդրադառնանք ներկայում Սյունիքում առկա իրավիճակին, աշխատում ենք լուծել բոլոր խնդիրները, Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանն է այսպես նկարագրում անելիքը, անդրադառնալով Գորիս Կապան միջպետական մայրուղու վրա նոյեմբերի 11-ի գիշերվանից տեղադրված ադրբեջանական մաքսակետերին։ Հարցին, թե ինչ արտարժույթով և որքան մաքսատուրք պետք է վճարեն Հայաստանի քաղաքացիները սեփական երկրի տարածքում, Սյունիքի մարզպետը նշել է, թե տեղյակ չէ, ինչ արտարժույթով և որքան մաքսատուրք պետք է վճարեն։ Գորիս Կապան ճանապարհահատվածի որոտանի հատվածում Ադրբեջանը մաքսակետեր է տեղադրել։ Նոյեմբերի 11-ին հայտարարվել էր հայլընտրանքային Տաթև աղվանի ճանապարհի վերանորոգման ավարտի մասին։ Քաղաքացիներն էլ փաստում են, որ յուրաքանչյուր պատահարի դեպքում երթևեկությունը կատվածահար է լինում։ Իրադրության վրա մեծ ազդեցություն ունեն նաև եղանակային պայմանները։ Միջպետական Կապան Գորիս ճանապարհի որոտանի հատվածում ոստիկանական անցակետ տեղադրելուց հետո և իրանցի վարորդներից տուրքեր գանձելուն զուգահեռ թշնամին նոր սահմանափակում էր մցրել։ Սեփական երկրում հայերը ճանապարհն անցնում են ռուս զինվորականների ուղեկցությամբ։ Ուսահաշահունակությունն էլ ունի։ Այժմ Ադրբեջանը Գորիս Կապան ճանապարհի հատվածում իրականացնում է սահմանային և մաքսային հսկողության գործառույթ, այսինքն մաքսակետեր է տեղադրել։ Այդ իսկ պատճառով է, որ հայ վարորդներն արդեն այդ ճանապարհահատվածով չեն երթևեկում։ Չեմ ուզել ադրբեջանցիներին փող մուծել, դա իհարկե որպես կատակ, չեմ ուզեցել հարստացնել ադրբեջանցիներին, իսկ եթե լուրջ, կարծում եմ, անվտանգ չէ այդ ճանապարհահատվածը, որովհետև մաքսակետերը տեղադրված են, տեղադրված է ոնց որ նաև սահմանապահ հսկողություն, իսկ մենք Ադրբեջանի հետ հիմա պատերազմական վիճակում ենք, այսինքն ես չգիտեմ, ես ինչ կարգավիճակով եմ մտնելու Ադրբեջանի տարածք և այդ տարածքից դուրս կգամ թե չէ։ Իշխանություններն ուղղորդում են հայ վարորդներին գնալ այլընտրանքային Տաթև աղվանի ճանապարով, մինչդեռ այն դժվար անցանելի է, հատկապես եղանակային վատ պայմանների և վթարների դեպքում։ Կատվածահար է լինում երթևեկությունը, ինչպես այս անգամ վարորդները կիլոմետրերով հերթ են կանում ցավում, որ հիմնական Գորիս Կապան մայրուղին վերահսկում է Ադրբեջանը։ Ուզենք, չուզենք, այս է էլի, էլ ուրիշ հնարավորություն կա, չգիտեմ ով ըղավոր, մենք սաղս երևի։ Միանշանակ ոչ մեկ են դուր չի գալու, ուղակի էլ սոր են դրության մեջ ենք, որ ուրիշ տարբերակ չունենք, մենք ես ոնց հասկանում եմ։ Սմրանս թե ուղակի անտանելի է լինելու, նա թեկուզ կարևոր չի, ասենք ֆուրերի համար, թեկուզ ես ինձ առանցկացորդի մեքենաների համար, դա ուղակի կատաստրոֆա է լինելու, ես չեմ պատկերացնում։ Մեկը ես ասենք, որ իմանամ խոսքի ձունա գալի, միանշանակ չեմ գա, ուզում ա մարդկանց բենզինը պրծնի, ուզում ա սայլերգի, ես իմ կյանքի հետ հաստատ խաղչեմ անում։ Դրա համար որոշեցի ես այլ ընտրանքային ճանապարից օգտվել, որի մասին զեկուցել էին կառավարության անդամները, որ իբր պատրաստ է շահագործման, վերջացրել են հիմնանորոգման աշխատանքները, բայց ինչպես տեսնում ենք, երևի երրորդ օրն էլի արժեք շահագործման ճանապարհի, արդեն խցանում մոտ 2 կիլոմետր, այսինքն սա լուծում չէ։ Եթե մեզ ուզում են հրամցնել, որ սա լուծում է, որպես այլ ընտրանք Գորիս Կապան ճանապարհին, սա իսկապես լուծում չէ, և ձմռանը ստեղ դժոխք է տեղի ունենալու, եթե ձյուն եկավ։ Ես կուզեմ խոսքս ուղղել մեր վարչապետին, երեկվա իր ելույթի մեջ ասում էր, ինձ տեղեկացրել են, որ մենակ երեկ 100-ից ավել կցորդիչով բեռնատար այս ճանապարհով երթևեկել, այս ճանապարհը հիանալի ճանապարհը, պարոն վարչապետ, այդ 100-ից ավել կցորդիչով բեռնատարները դեռ ստեղ են։ Հիմա հայկական կողմը վարորդներին ուղղորդում է գնալ այլընտրանքայինով, Կապանի Սյունիք Սովխոս բնակավայրի Խաչմերուկի մի հատվածում կանգնած ոստիկաններն են այդ ուղղորդման գործառույթը իրականացնում։ Հայկական մեքենաների մուտքը հիմնական ճանապարհով միայն մինչև կարմրաքար բնակավայր է թույլատրվում, դրանից այն կողմ չի թույլատրվում գնալ։ Նույն գործընթացն է նաև Գորիսի ներքևի հատվածում, ծակքար կոչվող հատվածից արգելված է անցնել ճանապարհը։ Գորիս Կապան ճանապարհին Ադրբեջանի կողմից մաքսակետ տեղադրելու մասին անակնկալ հայտարարությունը ալեկոծել է հայ հանրությանն ու բազմաթիվ հարցեր առաջացրել։ Ճանապարհին Ադրբեջանի ներկայության և պարտադրած նոր կարգավորումները ենթադրում են բնակիչների իրավունքների սահմանափակումներ ադրբեջանական իրավապահ մարմինների կողմից։ Հումանիտար լրջագույն խնդիրներ են առաջ եկել, ահա զանգում է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն ու բազմաթիվ օրինակներ բերում։ Ստեղծված իրավիճակի պատճառով Գորիս քաղաքում բնակվող ուսուցիչները չեն կարողացել հասնել դպրոց և դասընթացը կազմակերպել են հեռավար եղանակով, և սրանք խնդիրների ընդամենը մի մասն են։ Թերեզա Հովանիսյանն է մեկ տեսանյութում ամբողջացրել ստեղծված իրավիճակը։
Կաթվածահար ճանապարհ, խցանումներ, ընդհատված կապ հարակից բնակավայրերի միջև և հումանիտար ճգնաժամ։ Արդյոք գործող իշխանությունների կողմից առաջարկվող այլ ընտրանքային ճանապարհը լիարժեք է։ Ուսուցիչները այսօր չեն կարողացել ժամանակին գնալ Որոտան համայնքի դպրոց, քանի որ Գորիս կապան ճանապարհը փակ է եղել։ Ուսուցիչները գնացել են այլ ընտրանքային ճանապարհով, ինչի հետևանքով ուշացումով են հասել։ Որոշում է կայացվել դասեր իրականացնել առցանց, մինչև իրավիճակի պարզաբանումը։ Երեք սակայն խատեսել էր Ազգային ժողովի Հայաստան խմբակցության Սյունեցի պատգամավոր Աննա Գրիգորյանը։ Մարդու իրավունքների պաշտպանը ահազանգում է։ Լրջորեն դժվարացել է Գորիս քաղաքի, Որոտան, Շուրնու, Բարձրավան և մյուս քաղաքացիական բնակավայրերի միջև կապը, ադրբեջանական կողմի ստեղծված արգելքների պատճառով։ Նշված բնակավայրերում արդեն իսկ առաջ են եկել սննդամթերքի և առաջին անհրաժեշտության ապրանքների բժշկական օգնության և սպասարկման հասանելիության լուրջ սահմանափակումներ, մարդկանց կանգնեցնելով հումանիտար ճգնաժամի իրական վտանգի առջև։ Օրինակ Գորիս համայնքի Որոտան, Շուրնուխ և Բարձրավան գյուղերում մեծ դժվարությամբ է կազմակերպվել հացի մատակարարումը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի արձանագրած տվյալներով նշված գյուղերից հացը մատակարարվել է նոյեմբերի 11-ին ժամը 16-ից հետո Գորիսի համայնքային մարմինների լրացուցիչ ջանքերով։ Ճանապարհի ադրբեջանական վերահսկողության պատճառով նաև խոտ բնակավայրով անցնող այլ ընտրանքային ճանապարհի դժվարանցանելի լինելով պայմանավորված, սահմանափակվում է հատկապես այդ գյուղերի քաղաքացիական բնակչության ազատ տեղաշարժը։ Իշխանությունները հորդորում են, իսկ քաղաքացիները կատարում։ Երեք երեկոյան ժամերին Տաթև Աղավնո ճանապարհի երթևեկությունը կաթվածահար վիճակում էր, խցանման մեջ էին հայտնվել թե մարդատար, թե բեռնատար մեքենաները։ Ոստիկանությունը իրավիճակի մասին պարզաբանում է ներկայացրել պնդելով, ճանապարհը անցանելի է և այդ հատվածում ճանապարհային ոստիկանություն իրականացնում է համապատասխան ծառայություն։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը պնդում է. Երևան-Կապան այլ ընտրանքային ճանապարհը վերջին 15 տարիների ընթացքում լավագույն ճանապարհն է։ Մինչդեռ Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանի հավաստմամբ այդ ճանապարհը չի կարող համարվել լիարժեք այլ ընտրանք Գորիս-Կապան ճանապարհին։ Ադրբեջանցիները շինարարական աշխատանքներ են իրականացնում։ Ի վերջո ի՞նչ են կարող Եվ դրանի պատասխան ասում են, գիտեք, մենք մոտավոր պատկերացնում ենք, ինչ կարող է լինել, լավ էլ պատկերացնում էին, որ մաքսակետ է լինելու և վստահաբար ունեին պայմանավորվածություն առայն, որ ճանապարհը այսպես կոչված այլ ընտրանքայինը Տաթև Աղվանին կավարտեն, որինց հետո այս ճանապարհը վերջնականապես կհանձնեն։ Այս նույն ժամանակահատվածում կառավարությունը 50 միլիոն դրամ է հատկացրել օդանավակայանի կառուցման համար, պնդելով հունվարի 20-ից շաբաթը երկու անգամ կլինեն կանոնավոր չվերթներ Երևան, Կապան, Երևան ուղությամբ։ Բայց թե որքանով են մեր ինքնաթիռներն ապահովագրված լինելու ադրբեջանական կրակոցներից, հարցի պատասխանը դեռևս անհայտ է։ Այս տեսանյութը հրապարակել է ադրբեջանցի օգտատերը։ Նկարահանվել է Կապանի օդանավակայանից տասնյակ մետրերի հեռավորության վրա գտնվող դիրքերից։ Առայժմ դեռ պարզ չէ, ով կամ ինչպես է ապահովել ուտրիչների անվտանգությունը և որքանով է հայկական կողմը ապահովագրված, որ կրակոցներ չեն լինի ինքնաթիռների և օդանավակայանի աշխատակիցների ուղությամբ։ Թերեզ Հովանիսյան, Երկիրն Այսօր։ Անընդունելի եմ համարում ցանկացած ոտնձգություն Հայաստանի Հանրապետության սահմանների տարածքային ամբողջականության և ինքնիշխանության մեր քաղաքացիների կյանքի, նրանց ազատ և անվտանգ տեղաշարժի և բոլոր այլ հիմնարար իրավունքների նկատմամբ։ Այս մասին նախագահ Արմեն Սարգսյանը գրել է Telegram-ի իր ալիքում։ Նրա խոսքով ցանկացած ոտնձգության դեպքում պետական համապատասխան մարմինները և պաշտոնատար անձինք սանադրությամբ և օրենքներով նախատեսված իրենց լիազորությունների շրջանակում պարտավոր են ձեռնարկել բոլոր միջոցները և օգտագործել բոլոր հնարավորությունները ապահովելու Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը, անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը և սահմանների անձեռմխելիությունը։ Կայացել է ԱՊՀ մասնակից պետությունների կառավարությունների ղեկավարների խորհրդի հեռավար նիստը, որին Հայաստանը ներկայացել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նա հայտարարել է, որ Ադրբեջանը շարունակում է խախտել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթները, չի վերադարձնում հայ գերիներին։ Ադրբեջանի վարչապետը չի դիմացել և պատասխանի իրավունք է խնդրելու ասել, թե իբր Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիները դիվերսանտներ են։ Հայաստանի փոխվարչապետն էլ նորից հակադարձել է։ Մարնե Մելիքսեցյանն է պատմում։ Հայաստանի փոխվարչապետն ու Ադրբեջանի վարչապետը բանավիճել են ԱՊՀ պետությունների կառավարությունների ղեկավարների խորհրդի հեռավար նիստին։ Ալի Ասադովը ջղաձգվել է, երբ ադրբեջանական կեղծ թեզերով լի իր հիմնական ելույթից հետո Մհեր Գրիգորյանը հակադարձել է։ Հայաստանի փոխվարչապետն ընդգծել է, չնայած ստանցնած պարտավորություններին, Ադրբեջանը շարունակում է տորպեդահարել ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը, այդ թվում գերության մեջ պահելով բազմաթիվ հայ ռազմագերիների։
Խեղաթյուրելով տարածաշրջանում ենթակառուցվածքների ապաշրջափակման վերաբերյալ 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների դրույթները, Ադրբեջանի կողմից շահարկվում է Միջանցքի գաղափարը, որն ուղեկցվում է ուժի կիրառման սպառնալիքներով։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի կարող լուծվել ուժային ճանապարհով։ Նիստին Ասադովը հայտարարել էր, թե Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքել երկու պետությունների տարածքային ամբողջականության ճանաչման պայմանով։ Մհեր Գրիգորյանը շեշտել է, իրավիճակը լիցքաթափելու և տարածաշրջանում խաղաղ զարգացման փուլ մտնելու համար առաջեշտը, որ Ադրբեջանը կառուցողական դիրքորոշում որդեգրի, հրաժարվելով ատելության քաղաքականությունից, ագրեսիվ ռետորաբանությունից և թշնամական գործողություններից։ Հիմնական բոլոր ելույթների ավարտից հետո Ադրբեջանի վարչապետը նորից խոսքի իրավունք է խնդրել, ու օգտագործելով նաև այս հարթակը կրկին հնչեցրել Բաքվի ավանդական թեզերը, թե իբր Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիները դիվերսանտներ են և թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ 23 սեպտեմբերի 23-ին ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 76-րդ նստաշրջանին Ադրբեջանը հայտարարեց, որ իր տարածքում Լեռնային Ղարաբաղ անունով միավորում այլևս գոյություն չունի։ Ադրբեջանում կան Ղարաբաղի և Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջաններ։ Մհեր Գրիգորյանն էլ պատասխանի իրավունք է խնդրել ու ևս մեկ անգամ նույնությամբ կրկնել ընդամենը մեկ ժամ առաջ ասածը. Ցանկանում եմ կարճ վերահաստատել կամ կրկնել շատ կարևոր ներբություն։ Հակամարտության կարգավորմանը կարելի է հասնել խաղաղ բանակցությունների միջոցով, բացառապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի շրջանակում։ Հայաստանի փոխվարչապետը նորից կոչ է արել Ադրբեջանին հրաժարվել թշնամական գործողություններից։ Մարինե Մելիքսեթյան, Երկիրն Այսօր։ Հերթական դեպքին են կականատես լինում, երբ Ադրբեջանը ոտնահարելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի ու տարբեր միջազգային կառույցների փաստաթղթերում ամրագրած սկզբունքները բացահայտ կերպով խախտում է մշակութային ժառանգության պատմականությունն ու ամբողջականությունը։ Մոնումենթ Ոչը տեղեկացնում է, որ ադրբեջանցիները Տիգրանակերտի արքայական աղբյուրների պուրակը վերածել են խորովածանոցի։ Այդ փաստը առանձնակի հպարտությամբ իր YouTube-յան ալիքում ներկայացրել է ադրբեջանցի հեռուստալրագրող Սիդետ Մեմեդովան։ Տեսանյութը հրապարակվել է 2021-ի հոկտեմբերի 31-ին։ Տիգրանակերտի հնագիտական արշավախմբի կողմից պեղված ջրավազանի կողքին ադրբեջանցիները բետոնապատ հարթակ են կառուցել ու խորոված անելու մանղալներ տեղադրել, որոնցից մեկը հենց պեղված ջրավազանի եզրին են դրել։ İnşallah tezliklə hər yer minalardan təmizlənsin, yollar açılsın. ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 41-րդ նստաշրջանին ելույթ ունենալիս Հայաստանի արտգործնախարարը հայտարարել է, մեկ տարի է, ինչ Հայաստանը ահազանգում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենին ու անդամ պետություններին Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային արժեքների նկատմամբ լուրջ սպառնալիքների մասին։ Երախտապարտ ենք Տիկին, Օզուլեին, իր ջանքերի համար, միտված Լեռնային Ղարաբաղ ու շրջակա տարածքները անկախ տեխնիկական առաքելություն ուղարկելուն, բայց ցավոք Ադրբեջանը շարունակում է արգելափակել այդ առաքելության իրականացումը, նշել է Արարատ Միրզոյանը։ Նրա խոսքով այս խոչընդոտող վերաբերմունքը հայկական կողմի ստիպում է վատագույնը սպասել ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող հայկական մշակութային ժառանգության վիճակի վերաբերյալ, քանի որ և ռազմական գործողությունների ընթացքում, և զինադադարի հաստատումից հետո ադրբեջանական զինուժի կողմից հայկական մշակութային ու կրոնական ժառանգության դիտավորյալ ոչնչացման և վանդալիզմի բազմաթիվ փաստագրած դեպքեր են արձանագրվել։ Along with the physical destruction of Nagorno-Karabakh, Լեռնային Ղարաբաղի կրոնական ու մշակութային ժառանգության ոչնչացման հետ մեկտեղ մենք ականատես ենք լինում ավելի քան 1500 մշակութային ու 19000 թանգարանային նմուշներով հարուստ ներկայումս ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող Լեռնային Ղարաբաղի տարածքում հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ինքնության խեղաթյուրման ու ճարտարապետական տեսքի փոփոխման անթույլատրելի դեպքերի։ Չափազանց կարևոր է միջազգային ջանքերն ուղղել ու պատշաճ քայլեր ձեռնարկել, թույլ չտալու, որպեսզի Լեռնային Ղարաբաղում հայկական մշակութային ժառանգությունը արժանանա Նախիջևանի ընդհանուր թվով 28000 ոչնչացված հայկական մշակութային ժառանգության ողբերգական ճակատագրի։
Հայաստանը Գերմանիայում եւ Իսպանիայում նոր դեսպաններ ունի վարչապետի առաջարկով նախագահի հրամանագրով Աշոտ Սմբատյանը հետ է կանչվել Գերմանիայում Հայաստանի դեսպանի պաշտոնից եւ այդ պաշտոնը նշանակվել է նախորդ գումարման խորհրդարանի իշխող Իմքայելը խմբակցության պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանը։ Իսպանիայում էլ Հայաստանի դեսպանը նշանակվել կրկին Իմքայելական նախկին պատգամավոր Սոս Ավետիսյանը։ Վլադիմիր Կարմիր Շալյանը հետ է կանչվել այդ պաշտոնից։ Գորիսի համայնքապետի տեղակալ Մենուա Հովսեփյանն արդեն գտնվում է Գորիս քրեակատարողական հիմնարկում, նա կալանավորվել է։ Ավելի վաղ նա ինքնական ներկայացել էր քրեակատարողական հիմնարկ, բայց նրան չէին ընդունել։ Իսկ մինչ այս Գորիսի փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանի ու նրա փաստաբանի հետ զրուցել էր Անահիտ Հովանիսյանն ու փորձել պարզել մանրամասները։ Գորիսի փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանին 2 օրը չէին ընդունում քրեակատարողական հիմնարկում, թեև վերաքնիչ դատարանը նրան կալանավորելու որոշում էր կայացրել։ Փոխքաղաքապետն ինքնակամ ներկայանում էր Գորիս ԿԿՀ, մի օր ասել էին, ուր ժամի է եկել, մյուս օրն էլ, որ դեռ չեն ստացել դատանի որոշումը։ Այսինքն իրենք են ձեզ այդպես ցանուցել, որ պետք է ոստիկանություն գնանք։ Այո, դատարանից ինֆորմացիա ստացավ, որ պետք է ոստիկանություն գնամ։ Ես պարտավոր եմ ենթարկվել վարույթ իրականացնող մարմնի ասած ցանկացած Անհասկանալի է, ինչու ոստիկանություն, երբ դատարանը կալանքի որոշում է տվել Հովսեփյանի փաստաբանը, սա խիստ կասկածելի է համարել ու հորդորել իր վստահորդին ամբողջ ընթացքը տեսանկարահանել։ Ինչ որ խաղ են խաղում, որ փորձեն ինչ որ միջի գիտեն բան գտեն, որ վաղը երևի այդ 30 միլիոնը դարձնեն պետության եկամուտ։ Հիմա կարող է փողոցում ոստիկանների մի խումբ գա, Մենուային պարկաստի փոլին ձեռնաշղթաներ գցի ու այդ ձեր տանի մեկուսարան։ Ուրիշ բան չկա։ Նոյեմբերի 11-ին վերաքնիչ քրեական դատարանը Գորիս համայնքի ղեկավարի տեղակալ Մենուա Հովսեփյանին կալանավորելու որոշում է կայացրել։ Հովսեփյանը 30 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ էր արձակվել հոկտեմբերի 15-ին առաջին Ատյանի դատարանի որոշմամբ։ Այս ընթացքում փաստաբանի վստահեցմամբ փոխքաղաքապետը քննությանը չեր խոչընդոտել, վարույթն իրականացնող մարմնից չեր խուսափել։ Հետևաբար Հովսեփյանին նորից կալանավորելու որևէ հիմք չկար, պնդում է պաշտպանն ու դատանի որոշումն ապօրինի համարում։ Հաշիջակովա, որ Մենուան 5 անչափահաս երեխա ունի, երկրորդ խմբի հաշման թամա, նախինում դատված չի, արատավորված չի, բացառապես բնութագրվում է միայն դրականորեն, հսկա ամակ ունի պատերազմի ժամանակ, համայնքի խնդիրների լուծման հարցում, ընդամենը իր այդ որոշումը կայացնելուց 5 րոպե առաջ փորձում էր կազմակերպել շրջապակման մեջ հայտնված շուրնուխի, բարձրավանի, գյուղերի բնակիչների հացի խնդիրը։ Ինչ նկատի ունեք շոու ասելով։ Շոու ցույց տվել։ Իր կայացած որոշումը եւ առանցքը իր պահվածքը օրինքի հետ, օրինականության հետ բացարձակապես ոչ մի կապ չունի։ Դատավոր Սևակ Համբարձումյանի կալանքի որոշումը փաստաբան Արմեն Մելքոնյանը փոխկապակցված է համարում առաջիկայում կապանում կայանալիք թիմ ընտրություններին։ Ես ասում եմ մեսիջեր ապանցիներին, որ քերտները դասի հետ չուտեք, հանգարց քպեից բացի ուրիշի չընտրեք, թե չդեր վիճակել սայալներ։ Որոշումը կայացրած դատավոր ուղղակի գործով շահագրգի և անձեր, որտեղ երբ որ մենք ներկայացնում էինք Մենուայի անձը եւ այլն, հեգրում է թե դեռ որ այդքան բան տղա էր, ասում է խի թողեցիր Գորիսում, որ ադրբեջանցիները պահակակետ են դրել։ Մենուա Հովսեփյանը ձերբակալվել էր օգոստոսի 17-ին, նա մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով յուրացումներ կատարելու, նաև պաշտոնական դիրքը եւ ծառայական կախվածությունն օգտագործելով նախընտրական կամ հարակվեի քարոշչություն կատարելուն կամ քարոշչություն կատարելուց հրաժարվելուն հարկադրելու մեջ։ Սյունիքի համայնքներից այս պահին կալանավորված են Քաջանի եւ Գորիսի ղեկավարներ Մանվել Փարամազյանն ու Արուշ Արուշանյանը եւ Մեղրի նախկին համայնքապետ Հայաստան խմբակցության պատգամավոր Մխիթար Զաքարյանը։ Անահիտ Հովանիսյան, Երկիրն Այսօր։ Քնչական կոմիտեից հայտնել են, որ քանաքեռում նոյեմբերի 11-ին տեղի ունեցած աղմկահարույց պանությունների Արթուր Ղազարյանի, ազգային ժողովի նախկին պատգամավոր Արթուր Սիմոնյանի եւս 2 անձի դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակում 5 անձ է ձերբակալվել, որոնց մեջ են նաեւ Արթուր Սիմոնյանի որդիները։ Վերջին ձերբակալվածը 19-ամյա երիտասարդ է։ Հիշեցնենք, որ Արթուր Ղազարյանը առավել հայտնի քանաքերցի տույ մական վամպ իր համախոհների հետ գնացել էր նախկին պատգամավոր Արթուր Սիմոնյանի տուն։ Այնտեղ ակոսներ են հնչել, որի հետևանքով 4 անձ սպավվել է, 4-ն էլ վիրավորվել։ Դեպքի պատճառները հայտնի չեն։ Վիրավորում է ստացել նաև նախկին պատգամավորի որդիներից Վլադիմիր Սիմոնյանը, որը կասկածվում է Արթուր Ղազարյանի սպանության մեջ։
անդրդառնանք համավարակին, կրկին 1 օրվա ընթացքում մահվան դեպքերի աճ են ունեցել, 70 դեպք է արձանագրվել։ Նման թվերը համեմատելով բնակչության թվականակի հետ, Հայաստանը դասում է ներկայում աշխարհում ամենածանր համաճարակային իրավիճակ ունեցող պետությունների շարքին։ Այսօրվա դրությամբ մեր երկրում COVID-19-ով փաստացի վարակակիր է համարվում 28625 քաղաքացի։ Վարակվածների բուժ սպասարկմամբ զբաղվող հիվանդանոցները գեր ծանրաբեռնված են։ Նախորդին մեր երկրում կատարվել է 11431 թեստավորման արդյունքում հաստատված հիվանդության 1309 դեպք։ Միաժամանակ բժիշկները հաստատել են նախկինում վարակվածներից 2044-ի առողջացումը։ Վան Գոգի ծորենի դեզեր նկարը մոտ 36 միլիոն դոլարով վաճառվել է Նյու-Յորքյան աճուրդում, ինչը գրեթե 6 միլիոն դոլարով ավելի է սպասված առավելագույն արժեքից։ Վան Գոգը ծորենի դեզերը նկարել է 1888 թվականին, երբ գտնվում էր Արլում։ Ավելի քան 1 տարի է նա աշխատել է նկարի վրա։ Նա մահվանից հետո ծորենի դեզերը ժառանգել է նրա եղբայր Թեոն, այնուհետև կտավը փոխել է մի քանի տերերի։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ֆրանսիացի օկուպացման շրջանում նկարը հայտնվել է նացիստների ձեռքին։ Մինչև 1970-ական թվականների վերջը կտավը գտնվելու վայրով անհայտ է եղել։ Ենթադրվում է, որ կտավը այնուհետև տեղափոխվել է Միացյալ Նահանգներ։ Հայտնի է միայն, որ ամերիկյան արվեստի ստեղծագործությունների վաճառքով զբաղվող ընկերությունը նկարը վաճառել է աճուրդային տանը, որն էլ իր հերթին աճուրդի է հանել այն։ Տնտեսության մեջ խելացի լուծումների կիրառմանը նվիրված տեխնոլոգիական համաժողով է սպասվում Մատենադարանում։ Միջոցառումից առաջ տեղի է ունեցել մամուլի ասուլիս, որին ներկա է եղել նաև Ալիսա Մելքոնյանը, մանրամասները տեսանյութում։ Երևանում նոյեմբերի 19-ին տեղի կունենա տնտեսության մեջ խելացի լուծումների կիրառությանը նվիրված գագաթնաժողով։ Խելացի թվային տնտեսությունը մեր պատկերացումով այն տնտեսությունն է, որը հիմնված է տեխնոլոգիաների վրա, և տեխնոլոգիաները դառնում են տնտեսության զարգացման հիմնական լոկոմոտիվը։ Մենք դրան հավատում ենք և մեր միությունով, և մեր գործընկերներով, և ամբողջ մեր համայնքով։ Ինչ խնդիրներ է լուծում թվային տեխնոլոգիաները տնտեսության մեջ։ Առաջին հերթին այն լրացնում է այն աշխատուժի այն բացը, որը կա տնտեսության մեջ, և իհարկե կտրուկ բարձրացնում է արտադրողականությունը։ Եվ այդ ճանապարհին իհարկե կան բազմաթիվ մարտահրավերներ, և մարտահրավերներից կարևորագույնը իհարկե դա նոր պահանջներն են կրթական համակարգի նկատմամբ, կրթական համակարգի ինֆրաստրուկտուրաների և իհարկե բիզնես մտածելակերպի։ Արդեն երկրորդ անգամ միջոցառման կազմակերպիչն է տեղեկատվական և հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միությունը։ Գագաթնաժողովի շրջանակներում կքննարկվեն խելացի լուծումների կիրառման և տնտեսության թվայնացման հեռանկարները։ Մի քանի տարի առաջ կարծիք կար, որ բանկինգը կլինի, բայց կարող է և բանկերը չլինեն։ Թերևս դա ճշմարտությունից հեռու չէ, ուղղակի բանկերը պետք է տրանսֆորմացվեն տեխնոլոգիական ընկերությունների, իմ կարծիքով, և ընդլայնեն իրենց գործունեությունը զանազան, այսպես թվային էկո համակարգերի պլատֆորմների միջոցով։ Համաժողովի հատուկ հյուրն է լինելու Սինոպսիս ընկերության նախագահ Չի Ֆուան Չանը, ով տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար 2020 թվականին արժանացել է Հայաստանի պետական մրցանակի։ Այս համաժողովը լուրջ երևույթ է ոչ միայն Հայաստանի տեսանկյունից, այլև նա միջազգային լուրջ բաղադրիչ իր մեջ։ Մեր ընկերությունը այս համաժողովը կարևորում է երկու տեսանկյունից։ Մեկը, որ Հայաստանի ճանաչելիության բարձրացման խնդիր է լուծվում, և երկրորդն էլ, որ հանրահռչակվում է տեղեկատվական տեխնոլոգիաները որպես գործիք տարբեր ոլորտներում կիրառման այդ չափազանց կարևոր այս գործոնը։ Մենք սրա մասին շատ ենք խոսում, բայց իրականում այս ֆորումը հենց թիրախային է այդ առումով։ Ճիշտն է, գագաթնաժողովը խոսում է թվայնացման մասին, թվային ավակայի մասին և այլ ինչ-որ խնդիրներ, որ կան այդպիսի օրակարգում, բայց մենք պետք է միշտ հիշենք, որ կորիզում կա երիտասարդությունը, որովհետև երբ մենք ավակայի մասին խոսում ենք, նկատի ունենք երիտասարդությունը։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ ոգևորենք մեր երիտասարդության, և իրենց ասել, որ դուք ունեք այն կարողությունը, ունեք այն ներուժը, ունեք այն կամքը,
որ դուք տանիք այս թվայնացման զարգացումը դեպի ավակա եւ ավական ձեռը լինի, որ դուք կառուցեք այն ավական, որ բոլորս ցանկանում ենք տեսնել զարգացած, այսպես ասած, ավական։ Թեև միջոցառմանը ներկա լինելու հնարավորություն ունեն միայն հրավիրյալները, սակայն կազմակերպիչները հավաստիացնում են, կանեն ամեն բան, որպեսզի ցանկացողները հնարավորություն ունենան ուղիղ հեռարձակման միջոցով հետևելու միջոցառման ընթացքին։ Ալիսա Մելքոնյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։ Թողարկման այս հատվածում ցանոցում Հայաստանի էլեկտրական ցանցերից, թե մեր երկրում նոյեմբերի 15-ին որ ժամերին եւ որ համայնքում է էլեկտրամատակարարումը դադարեցվելու։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ նոյեմբերի 15-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Երևան քաղաքում 10-ից 16-ը Թորոմոնյան փողոց, 18-ից 65 սեփական տներ, Կրիլովի փողոց 1-ից 52 սեփական տներ, Սացունցի Դավթի փողոց 9-ից 76 սեփական տներ, Սիլիկյան թաղամաս 7-11 փողոցներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Բուզանդի փողոց 101 շենք, Պարոնյան փողոց 7 շենք, Միասնիկյան փողոցը սեփական տներ, Վարդանանց փողոց 5 Ա շենք եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 15-ը Ավան 4-րդ 7-րդ փողոցների սեփական տներ, Ավան 4-րդ փողոց առաջին եւ երկրորդ նրբանցքների սեփական տներ, հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 17-ը Գրիբոեդովի փողոց 7, 11, 19, 31 շենքեր, Կոմիտասի փողոցը 41, 43, 43 կոտորակ 1, 45 կոտորակ 1, 47 կոտորակ 1, 49 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Տորոնցի նրբանցք 3, 5, 7, 8, 9, 11, 13 շենքեր, Տորոնցի փողոց 22, 24, 26 շենքեր, Ներքին Շենգավիթ 11 փողոց 1, 1 կոտորակ 21, 39 կոտորակ 1, 39 կոտորակ 2 շենքեր, Ներքին Շենգավիթ 9, 11 փողոցների սեփական տներ, Ներքին Շենգավիթ 11 փողոցի 1, 2 նրբանցքների սեփական տներ, Վերին Շենգավիթ 2-րդ փողոց 2, 4, 7, 20A, 20B, 20G շենքեր, Վերին Շենգավիթ 2-րդ փողոցի եւ նրբանցքի սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արարատի մարզում 10-ից 14-ը Դաշտավան եւ Ռանչպար գյուղեր մասնակի, 10-ից 30-ից 14-ից 30 Բերթիկ գյուղ մասնակի, 10-ից 30-ից 16-ը Արտաշատ քաղաք, Գայի, Մղչյան, օգոստոսի 23-ի եւ Աթարբեկյան փողոցներ մասնակի, Վայոց ձորի մարզում 10-ից 16-ը Զառիթափ գյուղ մասնակի, 11-ից 15-ը Մալիշկա գյուղ մասնակի, Կոտայքի մարզում 10-ից 30-ից 12-ից 30, Մայակովսկի գյուղ եւ հարակից արտադրական տարածքներ, Կոտայք գարեջրի գործարան, Armenia Tobacco Company, Սամանապակ պատասխանատվության ընկերություն, 11-ից 17-ը Ջրվեժի Ա թաղամաս մասնակի, Զորախփյուրի ամառանոցներ մասնակի, Գեղաշեն, Գառնի, Կոտայք եւ Հատիս գյուղեր մասնակի, 10-ից 16-ից 30-ը Եղվարդ համայնք, Սաֆարյան եւ Նարդոսի փողոցներ մասնակի, Արագեղեցիկի փողոց, Նոր թաղամաս եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Շիրակի մարզում 11-ից 15-ը Աշոցքի տարածաշրջան, Ցողամարգ գյուղի կենտրոնական մաս, Սյունիքի մարզում 10-ից 12-ից 30, Գորիս քաղաք, Սաքյան փողոց եւ Գորիս գյուղ, 13-ից 30-ից 16-ից 30, Գորիս քաղաք, Այգեստան փողոց, Սպառած էլեկտրոէներգիայի անջատումների ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, նաեւ այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 եւ 08080 շորժորյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Երկիրն այսօրի գլխավոր թողարկման համար առանձնացրել էինք այսքանը, լրատվությանը շարունակեք հետևել երկիրմեդիա.com, Facebook-ի ու Telegram-ի մերեջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։